Անտոնը նապատական մի տեսիլք է տեսել։ Երկինքը բացվում է, տեսնում է մի համընդհանուր ցանց երկրի ու երկնքի միջև։ Եվ տեսնում է, թե ինչպես մարդկանց հոգիները բարձրանում են ու այդ ցանցի մեջ բռնվում են։ Ու շատ հազվագյուտ հոգիներ, որ կարողանում են այդ ցանցի միջով անցնել եւ ազատագրվել, զարանում է ու սարսափում է։ Անտոնը պատական եւ ասում է. Տեր, որ այսինչ ցանց է, ինչու են մարդիկ այդքան բռնվում այդ ցանցի մեջ։ Եվ երկնքից մի ձայն է գալիս. սրանք սատանայի կամ չարի որոգայցներն են, որ լարում է մարդկանց դեմ։ Աներևույթ սա ցանց է, մի օղակ է, որ մարդկանց որսա։ Եվ շատ քչեր են անցնում այդ ցանցի միջով, եւ աղոթում է Սուրբը աղիողորմ արտասուքներով եւ ասում է. Տեր Աստված, ինչ կփրկի այս ցանցից։ Եվ ձայն է լսում երկնքից, որ ասում է խոնարհությունը կփրկի այդ ցանցից։ Ով որ խոնարհությամբ, աստվածասիրությամբ, աստվածպաշտությամբ ապրի, աղոթքով ապրի, ապա այդ ցանցից կազատագրվի։ Անտոնը նապատական այս տեսիլքը տեսել է 4-րդ դարում։ Հիմա անցել են 15 դար այս դեպքերից իրադարձությունից հետո։ Կարծես նրա այդ տեսիլքը իրականացած է։ Երկնքի ու երկրի միջև մի ցանց է։ Այդ ինչ ցանց է։ Դե համացանցն է, որ բռնվում են բոլորը։ Հասկացար հիմա։ Այդ համացանցով բռնվում են բոլորը։ Համացանցը իրական այ շատ քցերին են կարողանում դրանից դուրս գալ, ովքեր որոնք խոնարհ են, որը կարողանում են որս անել եւ ոչ թե որս դառնալ։ Համացանցով ցանց է, որ կարող ես գցես դու ինքդ որս անես կամ կարող են գցել քեզ ցանցի մեջ եւ որս դառնաս։ Եվ եթե իմաստուն ենք ու խոնարհ ենք, կարող ենք այդ համացանցից շահած դուրս գալ։ Եթե չէ, անպայման որսվենք։